Հրաժարականի պահանջը, Նիկոլ Փաշինյանի այս ճանապարհով որքանով է իրատեսական, որ իրականություն կդարձնեք, եւ Նիկոլ Փաշինյանը ասում է թողոց ժողովուրդը դուրս գա փողոց, ես հրաժարական կտամ, ինչ դուրս չեմ գալիս։ Նիկոլ Փաշինյանի տեսանկյունից կարճելը, չգնալը միգուցե ավելի լայն հասարակության համար հասկանալի է, որտեղ ահագին ոչ միայն անհանգ ստանալու, վախենալու բաներ կան իրա, եւ մտածում է իշխանությունը պահելու մասին, եւ միանշանակ եզում եմ այս իրավական դաշտում լայն հասարակությունը մտածի, հասկանա, ինչ խնդիրներ կառաջանան, ինչ մեծ պատասխանատվության առաջ կկանգնի, դա ահռելի մեծ պատասխանատվություն է, այսպես փորձելով ժամանակ միանշնակ նրանց ուզածը էլ ավելի թուլացնել, էլ ավելի պառակտել հասարակությունը, որպեսզի ոնց ասեմ, այս պատասխանատվության պահը ուշ գա կամ ընդհանրապես չգա, բայց մենք մյուս կողմից հասկանում ենք, որ պատասխանատվություն չգալ այդպես չի լինի, դա միայն ու միայն հնարավոր կլինի պետության անկման պայմաններում, որը որ երբեք մենք թույլ չենք տա։ Իսկ ինչու ենք պահանջում մենք, ինչու ենք ուզում։ Բայց ինչպես է հնարավոր թույլ չտալ։ Ինչպես պետք է թույլ չտալ։ Իր կողմից այս բռնազավթման, իշխանության կարճման, կեղծ ժողովրդավարության այս թեզիսներով, տեսեք ինքը թեկուզ այս վերջի իր հայտարարությունները, խաղաղության, այս դրոշակ դարձած խաչմերուկը, բայց մենք ուզում ենք իրազեկել հասարակությանը, որ սա նույնպես նույն նպատակին է ուղղված, ավելի ժամանակ թքել, ուր է տեքստը։ Մենք չենք տեսնում, թող ընդհանրենք իրենք կազմեն համապատասխան խմբեր, հանձնաժողովներ, ստեղծենք քաղաքացիական հասարակության մասնակցությամբ, մենք պահանջում ենք, ասում ենք, ուր այդ տեքստը բերեք, հրապարակենք։ Եթե լավ բան կա, ասենք լավ է, կամ եթե ինչից եք դուք վախենում։ Վերջով սա գաղտնի ինչ-որ պահելու բան չի, ինչքան պետք է գաղտնի պահես։ Դա ուղղակի չգիտեմ, շատ արագ ու հասկանալի լեզվով հասարակության բոլոր շերտերի համար այս հարցերը պետք է որ առաջ պարզաբանել, որտեղ դրանք իրանց կողմից կյանքի համար միգուցե կարևոր է ցկցկումները, մեր համար սա մահ է, մեր հասարակության համար սա մահ է։ Մենք հստակ պետք է գիտակցենք եւ պարզ այսպես հասկանալի լեզվով բացատրենք մեր հանրությանը, որ գիտեք արդեն այն, որ ասում է դանակը ոսկորին է հասել, որ առաջ սա պետք է մութը, այս խավարը, այսպես այդ անորոշությունը հարատել, պարզ ամեն ինչ բերել, դնել սեղանին, քննարկել, հասկանալ եւ միգուցե իրանք այդ կեղծ հեղափոխականները հիմա վախենում են հեղափոխությունից, մենք չենք էլ գրգռում հասարակության այդպիսի սուտ էմոցիաներով, մենք ասում ենք բերեք դրենք սեղանի վրա քննարկենք, հասկանանք, տեսնենք որն է օգուտ մեզ, որը վնաս, որը չի կարելի, բայց չեմ հավատում, որ նրանք կանեն, ես ավելի շատ հակված եմ հավատալու, որ մի օր ավելի հարմար պահ նրանք կփնտրեն փախնելու համար ընդհանրապես գիտեմ, իսկ եթե մեկը լինի քաղաքական դաշտից, որ նրան խոստումներ տա, որ գնա, ճանապարհ դնի նրան, այս ահռելի այս լուծը այլևս գիտեք նրա համար ոնց որ թե տանելի չի, ցայտնոտային այսպիսի գիտեք այն տրամադրությունները եւ այլն վերում են այն եզրահանգման, որ եթե քաղաքական դաշտում լինի կոնսենսուս եւ մեկը կարողանա նրան ճանապարհ դնել, նա մեծ ուրախությամբ կգնա։ Դա պետք է մեր հանրությունը որ առաջ հասկանա, որ ավելի մեծ փոսի մեջ մենք չհայտնվենք։